İravakan Khagakakan Himker yev Jogovrdi kogmits arachadrvi varchapeti teknatsu Nikoli heratsman İravakan Khagakakan Pahanjnere ampogchutyam zevaketvatsen yev hstak Isk inch veraberume Jogovrdi kogmits miastakan teknatsu arachadrelu hartsin Apa da men voroshelu enk miasin ais hraparakum. Aveli parz asen. Mamuli vernagrerits, anharkis shaharkumnerits khusapelu hamar hatuk uzumem entgetsel. Khortaranov pashtonankutyan gortsentatsa kmeknarkenk ayn zamanak Երբ հաջողության հասնելու համար լինեն բավարար հիմքեր, այսինքն որևէ քայլ եւ որևէ գործողություն ինքնանպատակ չի լինելու։ Ժորժան, փորձեմ ավելի պարզեցնել։ Նիկոլի հերացման համար գոյություն ունի երկու ճանապարհ։ Մեկ ճանապարհը համաժողովրդական ճշմարտ տակ հասնել հրաժարականի եւ երկրորդ ճանապարհը խորհրդարանի միջոցով հասնել պաշտոնանկության։ Այս երկու ճանապարհներն էլ մեզ համար ընդունելի են, բայց այս ճանապարհներից որևէ մեկով մենք կարող ենք հաջողության հասնել միայն համաժողովրդական լայն ճշմարտ եւ անազանդության միջոցով։ Հետևաբար մեր բոլոր ուժերը պետք է կենտրոնացնենք այս շարժումը հզորացնելու, ընդլայնելու եւ մեր նպատակին հասնելու համար։ Սիրելի ժողովուրդ, նորից եմ կրկնում, շարժման որակական եւ քանակական մակարդակն է, որ ի վերջո կանխորոշելու է մեր պայքարի արդյունավետությունը։ Հաջողության միակ ճանապարհը համաժողովրդական լայն ընդդզումն է։ Հետևաբար թիրախային հստակ պլանավորված գործողություններով մենք պետք է հասնենք այս չարիքի իշխանության հերացմանը։ Մենք հավատում ենք դրան, մենք ունենք դրան հաջողության հասնելու լիարժեք պոտենցիալ։ Մենք պետք է, եթե պայքարը երկարում է, նորից եմ կրկնում, ոչ թե ընդկճվել, հետ կանգնել, նահանջել, այլ վերադասավորել, մոբիլիզացնել ուժերը եւ վճռական ու հետեւողական կերպով գնալ մեր հաղթանակի ետևից։ Սիրելի այնակիցներ, ես փորձեցի ելույթի ընթացքում պատասխանել այս օրերին հնչած հիմնական հարցերին, շարժման ձեռքբերումներին, խորհրդարան գնալու մեր հետագա չգնալու աշխատանքներին, նկարագրեցի մեր ճանապարհային քարտեզը, իսկ դրա դետալների ու մանրամասների ամբողջ հաջողության թիկունքում կանգնած է մեր կազմակերպվածությունը ու հետևողական աշխատանք։ Սիրելի այնակիցներ, շարժման այս վերջին ամսվա նվազումների ֆոնին հայտնվել են տարբեր մարդիկ, ովքեր փորձում են վարկաբեկել, հիասթափեցնել, ընկճել մեր քաղաքացիներին ու պայքարի առաջամարտիկներին, թե տեսակ այդքան պայքարեցիք, արդյունք չեղա։ Վստահեցնում եմ ձեզ, արդյունք լինելու է։ Դիմադրության շարժումը մեր ժողովրդի մոտ նոր լույս եւ նոր հույս է արտացրել։ Այդ հույսը, այդ լույսը մենք չենք կոտրելու, գնալու ենք մինչև վերջ միասին եւ հաղթական ավարտով։ Հրուստերը բարձր, միություն պայքար Haftanın.
Ayakistir. Mi arti el ara darnam. Es oreni şata kosmum. Şatele pırkişneren mangali. Pırkişneren pıdrum Hayastanis durs. Hayastanin nersum. Sireli Ayakistir. Pırkişner çıkan. Mer yerkri çakatagire ձեր եւ մեզ պես մտածող մարդկանց ձեռքում է փրկիչներ մի փնտրեք փնտրեք մարդիկ ովքեր անձնազոհ կկանգնեն եւ այս պայքարը կտանեն առաջ ովքեր որևէ պարագայում հետ չեն կանգնի կանգնեք այդ մարդկանց կողքը եւ այս պայքարը հասցնենք իր հաղթական ավարտին Georgia, uzun eger tanın. Kisate kalsın onsur. Patriastek. Dekek. Tanı vur şat uşak kar ciğer tıkanın. Sayat nova tumayan pohosları vier tanın. Maçkan tumayan vera darnan ampopen. Unayev xoselen mer araçka anelikneret. Şarjı ver. That's your team.